Անցած տարի օգոստոսի 26-ի լուսաբացին Ռայնիսի փողոցի թիվ 1 շենքի բնակիչներն արթնացան ուժգին պայթյունից։ Պատճառը՝ գազի արտահոսքներ։ Մասնակիպը լուսվել էր պանելային քառահարկ շենքի 5-րդ շքամուտքը, մյուս մուտքերն անվնաս էին, բացառությամբ մի քանի կոտրված պատուհանների։ Հրկարարական աշխատանքներից անմիջապես հետո մասնագետները գործի անցան՝ պարզելու, արդյոք բնակության համար անվտանգ էին մյուս 4 շքամուտքերը։ Համապատասխան մասնագետների կարծիքից հետո 1-ից 4 մուտքերը վնասվածության ազդեցություն չունեն։ Անվտանգ է, այսինքն բնակության համար պիտանելի են։ Մինչև խնդրի վերջնական լուծումը կառավարությունը սեպտեմբերին պահոստային ֆոնդից 182 միլիոն դրամ հատկացրեց 12 սեփականատերերին բնակարանների գնման նպատակով։ Այս անգամ գործադիրը ավերածությունները վերացնելու նպատակով է ֆինանսական միջոցներ տրամադրել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը, ավելի քան 31 միլիոն դրամ, այն որպես սուբվենցիա փոխանցվում է Երևանի քաղաքապետարանին։ 9 միլիոն 300 հազարը 20 թվականին 4 մուտքի ապահովմուտքի աշխատանքների համար ծախսվեց և 22 միլիոնը, որը պետք է ծախսենք պատերազմական և տանիքի հիմնանորոգման աշխատանքների վրա։ Մասնակիպ լուսված 5-րդ շքամուտքն արդեն ապահովմտաժվել է, նոր շքամուտք չի կառուցվելու, պատն է ամրագայվելու։ Սա պատի ամրացման աշխատանքների համար փոսորակն է փորվել, ամրանավորված բետոնով պետք է պատը ամրացնենք մինչև 5-7, հարկը 260 մետրից սկսում է 26-ից, մինչև վերևածում է 20-25 սանտիմետր հաստությամբ։ Մինչև կսկսվեն պատի ամրակայման աշխատանքները, կատարվում է տանիքի հիմնանորոգում, մասնագետները որոշել են փոխել ամբողջ տանիքը։ Այ այդ որելի շատ լավը կներ, չիքա, մեր շենքի նման շենք չկար, շատ լավն էր։ Շենքի հնաբնակները այստեղ ապրում են 1965 թվականից։ Ասում են, որ անցած 56 տարիների ընթացքում կառույցի մաշվածության որևէ վտանգ չեն զգացել։ Պայթյունից հետո բնականաբար անհանգիստ են, սակայն մասնագետների դրական եզրակացությունը հուսադրել է շարունակել ապրել հարազատ հասցեում։ Կա վախը, կա աղջիկ ջան, որ ասես չկա, կա վախը, քան որ այն պայթյունը, որ մենք լսեցինք, արդեն չորացել ենք։ Բայց դե դեմի որ ասում են ամուրա, ուրեմն ամուրա, չգիտենք, հավատում ենք։ Պատի ամրակայման և տանիքի հիմնանորոգման աշխատանքները նախատեսվում է ավարտել այս տարվա օգոստոսին։